Ես 20 հատ եկլինիկական մահ ունեցա մեկ ժամում։ Նույնիսկ մորս տեսա, մայրս ոչինչ, հորս որ կյանքում չեմ տեսե, առաջին անգամ տեսա։ Հայկական երկի թագուհին ով էլ է համբարձումանը, թագավորը դուք։ Ձեր մեջ մրցակցություն երբևէ չի եղել։ Չէ, երբեք, դրա համար ասում հայ վերջի խելքը իմ ներն էր։ Անկիրտ ցեղերը թափառական կուգան ու կերտան միայն ձախորդ օրերը չեն, որտեղ լուրջ եթե վերաբերվեմ գուցե եւ խելակարվեմ։ Ձեր անձնականն էլ է մեջը դրված, թե ոչ։ Դե եթե իրար հետ մի 50 տարի ապրում եք ամուսիններով, հետո դառնում են քույր եւ եղբայր։ Հա, արժի դրա համար ժամանակ փակել։ Ուրիշ բան եմ ուզում հասկանամ, որ ասեկոսն է, որ ձեր մասին ասել են եւ ձեզ նեղացրել են։ Ցանաց, հասկանում ես, ամեն ինչը հնձում ենք։ Ինչու պատերազմի ժամանակ չեն երգում։ Երգում են, բայց իհարկե հայրենասիրական երգեր երգում են, բայց սեղանի երգեր, խնջույքի երգեր չեն կարող երգել, ամոթը, խայտառակությունը։ Հիմա իմ պարտքն է քեզ վերադարձնել ժողովրդին, իսկ քո պարտքն է երգել ամբողջ կյանքում։ Այնքան ես հուզմունք, խոնավ աչքեր եմ նկատել Սփյուռքում, երգել եմ բոլորի համար։ Չեմ խնայել իմ կյանքը, իմ առողջությունը։ Իսկ ով է ձեր բուսան։ Ես էլ բողոք ունեի շատ։ Որն էր գլխավոր բողոքը։ Ոչ մի դուր չեմ ծեծել, ոչ ոքի չեմ անհանգստացրել։ Ես ապրել եմ իմ կյանքով, փառք ու պատիվ այն ժամանակվա մեր Հայաստանի ղեկավարությանը, որ ոչ թե լրվեց, գիտակցաբար թույլ տվեց։ Բայց այս պատմությունը շատ լավ։ Այդ ես ոչ ոքի չեմ ասել։ Ես հարցազրույցը լրիվ էքսկլյուզիվ էր։ Հուզվեցի մի քիչ, քիչ էր մի լացելն էի, բայց լատ չեղած չէ։ Բայց կյանքի որոշ դրվարկներ կան, որ ես ոչ մի տեղ չեմ բարձրացայինում։ Չհասկացա, որ երևի շատ մտերի մենք մենք, որտե երկար տարիներ ռադիոյում աշխատել ես։ Անգերազանցելի հանգիստ բնության գրկում Ինդիո քաղաքում բոլոր հարմարություններով։ Գարիկի մոտ, ձեզ արժանի հանգիստ։ Սիրո ողջունում եմ մեր հետևորդներին, հարգելի հետևորդներ, թե YouTube-ի միջոցով, թե սոցիալական ցանցերի եւ հեռուստատեսությամբ։ Գալ Հայաստան, գալ Երևան, գալ Հայաստանի հանրային ռադիոյի շենք եւ չհանդիպել լեգենդար Ռուբեն Մաթևոսյանին, իմ կողմից կլիներ մեղք։ Բարև ձեզ, պարոն Մաթևոսյան ջան։ Ողջույն Դավիթ ջան եւ բարև սիրելի իմ հեռուստադիտող, ռադիոլսող Մերնունա, երկասեր, հայ երկասեր։ Այո, այո։ Բազմաթիվ հարցազրույցներ ենք ունեցել ռադիոյի այս շենքում տարիներ շարունակ։ Այո։ Այսօրվա մեր հարցազրույցը մի փոքր այլ ձևաչափի է լինելու։ Ներկայացված է մեր գործընկերոջ կողմից, Գարիկի մոտ, 7 հարց, հիմնական հարց, 7 հարցերից յուրաքանչյուրը դուք ընտրելու եք, կարող եք պատասխանել, կարող եք շրջանցել, կարող եք ծավալվել։ Չէ, շրջանցել չեմ կարող, ես իմ կյանքը ոնց շրջանցեմ։ Ահա, գեցեք, հրաշալի է։ Ես հենց առաջինը, որ ինձ շատ մոտիկա տակ վերցնեմ։ Խնդրեմ։ Ձախորդ օրերը կուգան ու կերթան։ Հա, ձախորդ օրերը դժբախտաբար գալիս են, բայց եւ պետք է գնան, որովհետեւ չեն կարող տեղ չունեն մեր կյանքում ձախորդ օրերը, մենք երջանիկ պետք է ապրենք, դա պարտադրանք է։ Ձեր երկերից մեկն է սա, ճիշտ է։ Բնականաբար ես այս երկը կարող եի երգել շատ երիտասարդ հասակում, նույնիսկ այն ժամանակ, երբ կար Արամ Մերանգոյանը, որովհետև նա ինձ շատ շատ էր սիրում, ես իր զավակն էի, կարելի ասել հոգեզավակն էի, չէր մերժի ինձ, մանավանդ որ ես ավելի բարդ երգեր էի երգե, Եկմալյան լռեց, Տիգրանյան, Սարոյի Արյան եւ այդպես շատ շատ երգեր, եթե ասեի ցանկանում եմ երգել, շատ եմ ցանկացել, բայց չեմ համարցակվել, որովհետև այս երգը երգելու համար պետք է կյանք ապրես։ Հասունանա։ Այս երգի, երգը մեկնաբանելու համար տարիներ պետք է ապրես, այո, ինչ որ մի տեղ պետք է տարապես, պետք է գիտակցես, որ դու հայ ժողովրդի զավակն ես, որովհետև անկիրտ ցեղերը թափառական կուգան ու կերտան միայն ձախորդ օրերը չեն։ Ամեն ինչ կուգան ու կերտան, չեն կարող գալ եւ մնալ, անկարելի է։ Դրա համար պետք է
կյանք ապրել։ Դրա համար պետք է հասկանալ ինչ է պահանջում երկը։ Եվ ես սիրով ձեռնարկեցի շատ հասուն տարիքում, երբ արդեն մազերս ճերմակել էին, երբ ինքս կյանք էի ապրել, երբ գիտեի, թե ինչ ասել է հայ ժողովուրդ, և գիտեի, թե ինչ ասել է բողոքը երկի միջոցով հայտնելու կարևորություն։ Այդ կարևորությունը ինձ թույլ տվեց, պետք է ուրեմն մի շատ հետաքրքիր պատմություն պատմեմ։ Երբ լրացավ իմ կյանքի 50 տարին, այդպես ասեմ, ես չցանկացա ինձ որևէ ինչ-որ բան անել, բայց արեցին։ Եվ հարկել ուրեմն հոբելյան արեցին բնականաբար, բայց մինչև այդ ես ցանկացա ձայնագրվել, ոչ թե Երևանի ռադիոյում, այլ Մոսկվայի Կիրխեի ռադիոյում, որտեղ Կիրխեի ստուդիայում, որտեղ Մելոդիա ֆիրման է, իսկ դա դիսկեր է պատրաստում ամբողջ աշխարհի համար, 12 երգ պետք է կատարեի, և բայց չէի կարող գնալ, որովհետև պետք է օգնել։ Ստեփան Կարպիչը զանգահարեց Ռիմա Սվետլովա, կարմինիստրների խորհրդի երկրորդ, ասեմ, նախագահի տեղակալներ, երկրորդ նախագահը, այսպես կարելի ասել, զանգահարեց նրան և ասեց, այսպիսի խնդրանք ունի Ռուբեն Մաթևոսյանը, ուզում է անպայման Մոսկվայում ձայնագրի, ինչպես անենք, ասեց, շատ պարզ, մենք կիչացնենք, այսինքն, կտրամադրեն օրեր, այո, կապահովեն գնալ գալը, կեցության ծախսերը, միայն բացի ձայնագրությունից մի հատ էլ մեր հայերի համար համերգ տան, հրաշալի կլինի, իհարկե համերգը եղավ, և այդ համերգին ներկա եղան բնականաբար Զարուհի Դոլուխանյանը և Պավել Լիսիցյանը, էլ չեմ ասում հայ մտավորականությունը։ Եվ ես կանգնած մեկ օրվա ընթացքում, մեկ ժամվա ընթացքում երկու սմենա էի տվել, այսինքն երկու մասնաբաժին, որ ձայնագրության, ժամով մեկ ժամ, մի օրը մեկ ժամ, հաջորդ օրը մեկ ժամ, ես երկու ժամում պետք է 12 երգ երգեի։ Հնարավոր է դա։ Ես առաջին օրը երգեցի 6 երգ, բոլորը դժվար երգեր, և հաջորդ օրը նույնպես 6 երգ, երկրորդ անգամ չեմ երգել, միայն մեկ անգամ եմ երգել յուրաքանչյուր երգը, մի դուբլից ամբողջը ձայնագրել, մեկ դուբլից, այո, և ընչունային ռեժիսորը հրյա էր, Ստելնիկ ազգանունով, երբ ձայնագրում էր, ասում էր, սպասիբա, շնորհակալություն, ռուսեր են բնականաբար, ես իրա լեզուն չգիտեմ, բայց ռուսերեն հասկանում եմ, իսկ ինքը հրյա էր, և հրաշալի ականջ ուներ, ես ոգևորված էի երգում բնականաբար, իսկ անսամբլը շատ հավաք էր, Մանվելներ, Բեգլարյան չապ բուլտին կանգնած, այնպես ոչ մի հատ ավելորդ ոչինչ չի եղել, այնպես նվագեցին, որ անբացատրելի բարձր մակարդակով, և ես երգում էի, նույնիսկ առաջին երգը, ասեց, լավ, մի հատ փորձեք, ես փորձեցի, կանչում եմ կանչում, փորձեցի, ասեց, սպասիվը բալշոյ է զապիսնը, շնորակալություն ձայնագրված է, ենքան մակուր հնչեց, ենքան ճիշտ և ոգևորությամբ, որ համարեցին արդեն կարելի է պահել, են էլ Մելոդիա ֆիրմայի համար, որ պետք է շատ, ոչ մի հատ սխալ չպետք է լինի, բնականաբար, մեկ անգամից վերջացավ, այդպես 5 երգ երգեցի, հերթը հասավ, և ես սարսափելի էր, ոչ թե անխելք, այլ մտացված բարդացնում էի հաջորդ երգը կատարողական իմաստով, որովհետև շատ դժվար է անընդհատ վերևները, սոլ դիեզ լա, սոլ դիեզ ֆա, սոլ, մի շատ ամուր պետք է լինի, և մաքուր պետք է լինի, և պետք է կյանքը լինի, և ամեն ինչ պետք է լինի, և երաժշտական պետք է հնչի,
Ամեն ինչ պետք է ճիշտ լինի։ Պետք է ասեմ, որ նրանք հենց այնպես չէին ձայնագրում։ Հնչյունային ռեժիսորի արչեմ ինչպես մեր մոտ դրված էր մի օրինակը պարտիտուրայի, նա հետևում էր, թե ինչպես են նվագում, ճիշտ են նվագում, թե սխալ։ Հասկանում ես, այնպես չի, որ լսեց, ձայնագրեցին, լավ, գնա։ Ոնց որ հիմա այն անում։ Չէ, ոնց որ հիմա, շատ դեպքերում, չէ, մեր մոտ դեռ այդպես է ռադիոյում։ Պարտիտուրան դրված է, և նույնիսկ խոսքերը ռուսերենով թարգմանված։ Բոլոր երգերի խոսքերը ռուսերենով թարգմանված, դե գլավլիկ կար, չէ, չէր կա։ Պետք է անպայման իմանային, ինչի մասին է այդ երգը, հասկանում ես։ Բայց ճշգրտորեն էր թարգմանած, թե ուրիշ բաներ գրած։ Հակա ոչինչ չկա, չէ, բայց ձախորդ օրերը Բրյուսովի թարգմանությամբ էր։ Եվ այդպես շարունակեց։ Եվ ուրեմն նա նայում է, որ Բրյուսովն է գրել, ես պապս չի գրել, նայում է, տեսնում է, որ ով է գրել, պարզ է, կարդում է սենց անում։ Հիմա ես երգը երգեցի, դա միակ երգն է, որ ինքը վերջում ասեց, պետք է ասեի շնորհակալություն, հիմա պետք է խնդրեմ, կարող եք մեկ անգամ ևս երգեք։ Ես ոնց որ թե վերանայի, որովհետև ինչքան ուժ կար ես արդեն տվել էի այդ երգին երգելու ժամանակ, ասեցի, ապա չիմով, իսկ ինչու, ասեցի, եկեք դիրիժորի հետ, մյուսներ երաժիշներին չէին թողավոր մտներ այդ սենյակը, ասեց, եկեք ինձ մոտ կտեսնեք, ես ու Մանվելը շտապեցինք իրամոտ, զարմացած, թե ինձ մարդը այդքան լավ գրեց ամեն ինչ բան, ես էլ ես ստեղծագործությունը շատ լավ կատարեցի ախր, ինչու համար խնդրեց երկրորդ անգամ, էլի կերգեմ, բայց դժվար երգա, մի քիչ պիտի հանգստանամ նոր, չեմ կարող այդքան իրար վրայից այդքան էմոցիա տալուց հետո, այդքան հոգեկան ապրումներ ունենալուց, որովհետև քոնը պիտի դարձնես երգը, քո խոսքը պետք է լինի, ճիշտաջիվանին է գրել, Մեղեդին է, բայց դու քոնը պետք է դարձնես և քաղաքացու խոսքը պետի լսվի, հայի խոսքը, որ Կուգանու Կերտան, դեր վերջում է Կուգանու Կերտան, այդ բողոքը պետք է հասկացվի, ինչ ես ուզում ասել, այդ բոլորը պետք է հասկացվի, մենք գնացինք իր մոտ, ասեց, դե հիմա նայեք, հիմա նայեցինք, դե 24 կանալով գրվում էր, այն ժամանակ դա նոր էր, այս Բաբինան, այսին ծարակ պտտվում էր, ասում եմ, բա կանգնացնեիք, ասում է, չէ, դուք ենքան լավ տրանսի մեջ էիք երգում, ենքան լավ էիք երգում, չղմշեցի, որ ասեմ, թե ստոպ, ոնց ասեի, թափը կկոտրվեր, ասի, ոչինչ, ավել լավ տաճվի, երկրորդ անգամ երգի քաս, թե ես ասեմ ստոպ, այդ վիճակից ես ոնց նրան հանեմ, այ այդպես, ես երկրորդ անգամ, ասեց, կարող եք երգեք, ասեցի, հենց հիմա էլ կարող եմ, բայց 5 րոպե հանգստանամ, հետո եկանք ստուդիա, ինչ 5 րոպե, ներվերս ուտում եմ, չէ, ինչքան շուտ երգեմ, ենքան լավ, դեռ ուժ ունեմ, իհարկե ուժ շատ ունեմ, բայց այդ երգի համար շատ ուժը հարկավոր, շատ խելք, շատ ուժ, շատ միտք, շատ ասելիք, ասեց, ժծյոմ, սպասում ենք, գրխով արեցի, որ այո, Մանվելը սկսեց, ես այս անգամ ավելի լավ երգեցի, երգեցի, ասեց, սպասիվ է, բալշոյսի, ոտ և սյո, շնորակալություն այսօրվը համար ավարտվի, շարունակությունը վաղը, մի ուսօրը ավելի դժվար երգեր երգեցի, շերա ամեն ինչ, մի խոսքով 12 երգը լրացվեց. Երկու ժամում։ Այո, մի օր մի ժամվա ընթացքում 6 երգ, մի ուսօրը 6 երգ, մի ուս ժամը, և այդ բոլորը բնականաբար նաև մայր օրինակի մեկ հատը ուղարկվեց Հայաստանի ռադիո բնականաբար ֆոնդի համար, իսկ մնացածը մնաց իրենց մոտ և օգտագործվելու համար։ Պարոն Մաթևոսյան ջան, սենց մի հարց, երգելով ձախորդ օրերը Կուգանու Կերտան, ժողովրդի դրաման մի կողմ թողած,
ձեր անձնականն էլ մեջը դրված, թե ոչ։ Այ, իհարկե, իմ անձնականն էլ կար։ Ես էլ բողոք ունեի շատ։ Որն էր գլխավոր բողոքը։ Հա, գիտես, գլխավոր բողոքը ընդհանրական գիտակցություններ, անձնական չկար։ Անձնական գոյություն չունի, ես երբեք իմ անձի միջոցով բողոք չեմ հայտնել, ոչ մի դուր չեմ ծեծել, ոչ ոքի չեմ անհանգստացրել, ես ապրել եմ իմ կյանքով, և թույլ չեմ տվե, որ իմ դուրը ծեծեն շատերը, ավելորդ տեղը, նման խնդիրների համար։ Դրա համար գիտակ, դու մոռանում ես, որ ես 41 թվին եմ ծնվել, և լավ հիշում եմ Ստալինյան ժամանակները, հիշում եմ նաև նրանից հետո ավելի սարսափելի Խրուշչովյան ժամանակները, ինչքան էլ ասում են, որ հրաշալի էր չէ, ես չեմ գտնում այդպես, բոլորից լավ ժամանակները Բրեժնևյան ժամանակներն էր, հետո եկավ ուրեմն սարսափելի վիճակներ, որի արդյունքը մենք հիմա ուրեմն ցանած հասկանում ենք, ամեն ինչը հնձում ենք։ Այսօր այդ ձախորդ օրերը կերթան։ Ես քաղաքականությամբ չզբաղվող մարդ եմ, իմ գործը երգն է, և եթե պայքար ունեմ կամ խոսք ունեմ, ես միայն երգի միջոցով կարող եմ հայտնել։ Գիտեք ինչ, լուրջ արվեստագետը նույնիսկ պատերազմի ժամանակ լսում է կրակոցներ, լռում է, ոչ թե չի կարող խոսել, լռում է, որ ամբարի այդ ձայները, որովհետև դրանք մի օր պետք է դառնան պորտկում և արտահայտվեն, եթե երգի չէ, երգի միջոցով։ Ահա թե ինչի, ես զերծ եմ մնում շատ-շատ երևույթներից, որովհետև գիտակցում եմ, որ մարդկային կյանքը որքան որ կարճ է, պետք է ուրեմն չհամեմատել խելքի կարճության հետ։ Չգիտեմ, հիմա շատ կարճ են հագնում, մինի են հագնում, ես չէի ուզի, որ այդ կարճ հագածը գիտակցության հետ նույնանար, եզր ունենար, կարճամետ լինեին, թող կարճակն են, ոչ ինչ, բայց կարճամետ չլինեն։ Ես հեռու եմ մնում, ոչ թե հեռու եմ մնում, ես սիրում եմ դիտել, որովհետև դիտելիս բան, ինչի պատերազմի ժամանակ չեն երգում, երգում են, երբ ես էլ եմ երգել, Զարթիր լաո, Մռնիմ քզի, բայց իհարկե հայրենասիրական երգեր երգում են, բայց սեղանի երգեր, խնջույքի երգեր չեն կարող երգել, ամոթը, խայտառակությունը, չի կարելի, հա, սիրտը չի կարող լսի նման ձայն, ուրեմն պետք է լրի, դրա համար են ասում, երբ լսվում է կրակոց, լրում են մուսաները։ Դուք հիշեցիք Զարթիր լաո երգը, որը մեզ ծանոթ է ֆիլմից և մինչև օրս այս երգը ապրում է, երգը ունի նաև պատմություն ձայնագրման, չէ, որովհետև եթե չեմ սխալվում, երգը հայերեն տեքստով, բնականաբար Ռուսաստանը չէր հաստատելու։ Այդ ֆիլմի համար։ Այո։ Հետո իհարկե դրա անհրաժեշտությունը չկար, որովհետև գլաբլիտը վերացավ։ Ոնց ստացվեց, որ սխալ թարգմանություն է։ Խորհրդային երգերի, այսինքն այն գաղափարախոսության տարիներին բնականաբար պետք է տեքստը լիներ, բոլորովին այլ տեքստ ներկայացրեցին Մոսկվային, և եթե հիշում եք ֆիլմը, գրված էր, ես Հիտլերի մերը ու հայհոյանքի փոխարեն կետեր էր, և ամբիջապես գնում է այդ երգը, ասելով, որ մենք երբ գնում ենք զինվոր կամ գնում ենք պատերազմ, մենք անպայման այդ երգը երգում ենք, հա, թարգմանում են ընդ է, ինչ ա գրած բան։ Ու ոչ ոք չստուգեց դա։ Չէ, իհարկե, չէին կար, որտեմ այնքան գիտակցված խապկանք էր, որ դժվար թե հասկանային, իհարկե կային հասկացողներ,
եւ կային այդ հասկացողները լրել փառք ու պատիվ այս ժամանակվա մեր Հայաստանի ղեկավարությանը, որ ոչ թե լրվեց, գիտակցաբար թույլ տվեց, որովհետեւ երբ նման ֆիլմերը ընդունվում էին միութենական պրոկատ, երբ ընդունվում էին ամբողջ խորհրդային միությունում, պարտադիր մեկ շաբաթ գոնե յուրաքանչյուր բոլոր նույն օրը կամ հաջորդ օրը ցուցադրվում էր, և դա պետք է ցուցադրվել նաև հարևան հանրապետությունում պարտադիր օրը մի քանի անգամ, 7 օր օրը մի քանի անգամ պետք է հենց զարդեր լավ մռնիմ քզի։ Իսկ քիշեք ով էր այդ գաղափարի հեղինակը։ Այդ գաղափարի հեղինակը ուրեմն ռեժիսորը, օպերատորը, ինքը հեղինակը սցենարի եւ կատարողը, իհարկե երաժշտության կոմպոզիտորը նաեւ։ Երբ ինձ բերեցին ռադիոյում, այդ երգը երբեք չի երգվել մեզ մոտ, չի եղել այդպիսի երգ, չենք երգել։ Բերեց Էդիկը Էդվարդ Բաղդասարյանը, որտեղ ինքն էր ֆիլմի կոմպոզիտորը, ասեց, դե մեր մոտ էլի երգիչներ կային, բայց դա մենակ ինձ բերեց երգ, ասեց, Ռուբիկ ջան, ի՞նչ կլի, մի հատ էս երգը ընթերցի, ասեց, վայ, ես ինչ հետաքրքիր երգ ա, դե ես անմիջական տղա եմ, դե չեմ կարա, անմիջապես ընթերցեց, ասեց, ես ինչ հետաքրքիր երգ ա, բա բարերը, ասես բարերը կբերեմ, դու մեղեդին հավանեցիր, դու շատ լավն ա, հետաքրքիր կառուցված ունի, պարզ ա, բայց պարզունակ չի։ Վերջը հաջորդ օրը բերեցին ակադեմիայից, պատմության ակադեմիայից, թե լեզվի չեմ հիշում, ակադեմիայից բերեցին, բայց Մուշեղ Գալչոյանը խմբագրել էր տեքստը, և ուրեմն բերեցին, տվեցին ինձ։ Ինչու Մուշեղ Գալչոյանը, որովհետև Սասնցու Մռնիմ քզի, մեռնեմ քեզ չի, Մռնիմ քզի, Զարթնի լաո, Մռնիմ քզի, հա, Սուրթան գուզե, գուզե չէ, գուզե, ջնջես մզի, մի խոսքով պետք է նրանց լեզվի, դրա համար Մուշեղ Գալչոյանը խմբագրել էր գեղեցիկ, և բերեցին, տվեցին ինձ, ես էլ սիրով երգեցի, ու հետո այնպես ձայնագրությունը եղավ, ուրախացան, բան, մեկ էլ հաջորդ օրը Էդվարդ Բաղդասարյանը եկավ, ասեց, Ռուբիկ ջան, ասեց, ես ի՞նչ ձևի ես երգե, ասես ինչի՞ չեք հավանել, ասես չէ, ընենց ես երգե, որ սաղ կվեկանել բանը, կետան պատերազմի, դու էլ ուղղությունը գիտես ուր կգնան, կարիք չկա, այդպես չպտի ելնի, հենց ինպես ուղղակի պարզ պտի երգես, նորից ձայնագրենք, ասի կգրեմ, ես էլ շատ իմիջայելոց այսպես ասած, խորանասկյան, քայլելու նման էլ երգեցի, քայլերքի նման, երգեցի և ասացին շնորհակալություն։ Իսկ առաջին վարիանտի մեջ իսկապես շատ դրամատիզմ կար։ Իսկ պահպանվաց է այդ ձայնագրությունը։ Չէ, չպահպանեցին իհարկե, ափսոս իհարկե, ես կուզեի պահպանեի, ջնջեցին անմիջապես, համարեցին սա, որովհետև կարողա ոչ թե վատ կամ լավ ա, կարողա շփոթվեին, այդ դնեին, դա կխանգար էր, շատ կխանգար էր, կասեր դա ձևի ա, պարզ պտի երգի։ Կինո երաժշտությունը պահանջում էր պարզ վոկալ, այսինքն ավելի հասանելի վոկալ։ Հասանելի, բոլորին հասանելի։ Այո, այո։ Բոլոր մասանային, բոլոր տեսակի երաժիշտ, ոչ երաժիշտ, խոհանոցում նստած տիկին, ակապ չունի, բոլորի համար էր։ Սպառիչ պատասխան, անցնենք առաջ։ Հանգիստալի արժեք դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ 3, 5 և 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչև 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մանգալներ, մոտակայքում լավագույն աուտլետներ և կազինոներ։ Դրախտային միջավայր լճիապին, նավով զբոսնելու հնարավորությամբ, ընտանիքների, ընկերների և զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707
0877-77-11 կամ այցելեք garikimot.com. Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Գարիկի մոտ. Հաջորդ հարցը. Դու իմ ուսան ես։ Այդ իմ առաջին երգն է, որ ես երգել եմ 18 տարեկանում։ Այդ ձայնագրությունը, որ ֆոնդում կա, ես 18 տարեկան եմ։ Ես Մեր Անգուլյանի հետ ես ունեմ նկար, ես վերևից երրորդը ներքև, Մեր Անգուլյան Արամ Արձեմիչի հետ։ Ես այդ տարիքում եմ երգել այդ երգը, այնքան երաժշտական էր, գիտես ինչ տարիներ են անցել։ Ես հիմա որ լսում եմ, ախր ընդեղ երեխա չկա։ Ես իմ խառնվածքով հեչ 18 տարեկան չէի։ Ոչ աշխարհ անկալմամբ, ոչ գաղափարով, ոչ ինչով, բայց երաժշտության մեջ շատ առաջադեմ էի։ Իսկ երգելու մեջ չեմ կարող ասել, այդ գնահատականը երաժշտագետները, երաժիշտները և հատկապես իմ հրաշք Արամ Արձեմիչը տվեց և մյուսները։ Ես առաջին երգն է, որ երգել եմ, և առաջին ձայնագրությունն է, որ ես թողել եմ ռադիոյում։ Դիպուկ էր։ Իսկ ով է ձեր բունսան։ Հա, հետաքրքիր էր, այդ մուսան զգացողությունն է, անց չի, զգացողություն է, երբ որ Մոսկվայում ինձ Գալբոյ Ագանյոկ կար, Կապույտ Ագանյոկին մասնակցում էի, ինձ հաղորդավարը հարց տվեց, ինչի մասին եք երգում, բնականաբար ռուսեր են, ես ասի, Я пою о музе, без которой я жизнь не могу. Ես երգում եմ Մուսայի մասին, առանց որի ես ապրել չեմ կարող։ Ձեր երգացանկում կան երգեր, որոնք ձոն են, ձեր կնոջը, ձեր երեխաներին, կամ ինչ-որ ուրիշ մարդ։ Իհարկե կան։ Որոնք են։ Գիտեք, ես կին հասկացողությունը ավելի շատ է, հետո նոր ուրեմը զավակին կարելի է, իմ բալիկ, իմ տղայի մասին ենթադրենք, իմ աղջիկ չի լինի ասել, իմ զավակներն են բոլորն էլ, իմ բալիկ, իմ բալիկը կարող է լինի և տղան, և աղջիկը։ Երգել եմ քույր իմ Նազելի, դե եթե իրար հետ մի 50 տարի ապրում եք ամուսիններով, հետո դառնում են քույր և եղբայր, այնպես որ դա էլ կնոջը վերաբերող, բայց քույր իմ Նազելին կարող ալել իմ մայրը։ Այո։ Ինչքան հարազատ պետք է լինի քեզ իր զգացումներով, որ քեզ համար մանավանդ իմ մայրը, որ ինձ համար եղել է և մայր, և հայր, և քույր, և եղբայր, և ընկեր, և հարազատ, և բարեկամ, և ամեն ինչ, և մի ամբողջ աշխարհ, դրա համար քույր իմ Նազելին, թե կնոջս, թե մորս, թե կին հասկացողությանն է հասցեագրված, թե պետ դա Դանել Ղազարյանի երգն է, Ավետիկ Իսահակյանի խոսքերով, բայց ես պետք է երգի չդարձնի իրենը, որովհետև ինքը պետք այդ խոսքը ոգի, պետք է ինքը ներկայացնի, իր պրիզմայով անցկացնի և իր խոսքը լինի, այո, նա երգում է Իսահակյանի տեքստը, բայց այդ պահին ինքը պետք է դիմի քույր իմ Նազելի, Իսահակյանը տեսնելով է գրել, հենց էնպես չի գրել և զգացողությամբ է գրել, հանճարեղ, դե այդ հանճարեղի մի տոկոսը պետք է քո մեջ լինի զգացողության։ Ձեր միջով անցկացնեք։ Ոչ գրելա ոչ, և այո, նորմալ զգացողության, որպեսզի կարողանաս նրա խոսքը ճշմարտացի և ճիշտ հասցնել հանդեսատեսին։ Իսկ դա իմ երգեր, լավագույն երգերից մեկն է եղել քույր իմ Նազելին,
Ես ընդհանրապես Դանիել Ղազարյանի ստեղծագործությունները շատ բարձր եմ գնահատում, հատկապես քույրի Նազելին։ Բրավո։ Անցնենք առաջ հաջորդ հարցը, ընտրեք որն եք ուզում։ Ահա, այսա։ Տեսնենք սա։ Մրցակցություն առաջ եւ հիմա։ Ես պետք է խոստովանեմ, որ ես երբեք մրցակցության մեջ որևէ մեկի հետ չեմ մտել։ Ես չեմ հասկացել, ինչ է նշանակում մրցակցություն։ Ես ինքս իմ կատարողական արվեստի դեմ մրցակցել եմ։ Ես ցանկացել եմ, որ իմ հաջորդ համերգը լինի ավելի բարձր մակարդակի, քան այդ պահի։ Ես ինքս ինձ հետ մրցակցել եմ, բայց որևէ մեկին ես չեմ նկատել, որ կարելի է մրցակցել նրան։ Ինչի մրցակցես։ Յուրաքանչյուրը անհատականություն է, յուրաքանչյուրը անուն է, յուրաքանչյուրը իր չափի մեջ սիրելի է իր հանդիսատեսին, եւ յուրաքանչյուրը ունի իր երաշտասերը։ Դու իրավունք չունես նրա հետ մրցակցել։ Ինչու ես մրցակցում։ Քեզ հետ մրցակցի։ Ու հանկարծ կտեսնես, որ դու այնպիսի մի բարձրության ես, որ մյուսները կարող են, չգիտեմ, իրանց փշրեն, մինչև հասնեն շատ մոտիկ, չէ, բայց ոչինչ, մի քիչ հեռու։ Կային մարդիկ, ովքեր ձեզ հետ մրցակցել են, ու դուք դրա մասին բացահայտ իմացել եք։ Չէ, երբեք։ Ես չեմ էլ դիտել շուրջս, թե կան նախանցներ կամ մրցակցողներ ինձ հետ։ Չէ։ Եթե լինեին, հասկանում ես, ես նրանց կատարման մեջ նկատեի բարձրագույն որակներ։ Շատ բարձր մակարդակով էին երգել, թե Օֆելիա Համբարձումյանը, իմ ընկերների մասին է խոսքը, ես դրսի հետ գործ չունեմ։ Մարդը պետք է իր տան անդամների հետ իր դարդը պատմի, կամ իր մասին խոսի, կամ իրեն ներկայացնի, կամ նրանց գովի, կամ թե չէ նրանց արժեքը գիտակցի։ Ես գիտակցել եմ նրանց արժեքը, թե Օֆելիայի, թե Հովանեսի։ Եթե այս հարցի մասին հիմա խոսենք մրցակցության, հայկական երգի թագուհին Օֆելիա Համբարձումյանն է, թագավորը դուք։ Ձեր մեջ մրցակցություն երբևէ չի եղել։ Երբեք, մենք իրար օգնել ենք։ Դուր եք ասում։ Երևի Օֆելիա Կարպովնայի միակ մարդը, որին երբեք չի փնովել, կամ երբեք վատ խոսք չի ասել, կամ երբեք չի կրվել, վիճել, կրվել չի կարելի ասել, չի վիճել, կամ թեկուզ ստեղծագործական վեճի մասին է խոսքը, փողը, բան, տանիքի մասին, չէ, հեռու է այդ ամեն ինչից, ոչ մի ստեղծագործական վեճ մեր միջև չի եղել։ Երբեմն մոտեցել է ինձ, ասել է, Ռուբ ջան, ինչքան այնքան լավ ես երգել, ախր ես էլ եմ ուզում երգել, բայց Օֆիկ ջան, ուզում ես երգի։ Հա, ասում եմ, դե որ տեսակը երգեմ։ Իսկ ստեղծագործական խանդ մեկը ցնցի հանդեպ չի եղել։ Չի եղել, չէ։ Բրավո։ Գիտես, ինչպես խանդ ես, երբ դու գիտակցում ես դիմացին այդ մեծությունը։ Երբ նա գիտակցում է քո արժեքը եւ քեզ մեծությունը համարում, ինչպես կարող ես խանդել, կամ ինչպես կարող ես վատ վերաբերվել, չէ։ Բազմաթիվ բեմեր։ Իսկ դու գիտես, որ ես Հովանեսի հետ 40 տարի աշխատել եմ, Օֆելիայի հետ 55 տարի։ Դժբախտաբար հոմիկը շուտ մահացավ։ Իսկ Օֆելիայի հետ ես 55 տարի եմ, այսինքն մի ամբողջ կյանք կողքից է եղել Օֆելիա Կարպովնան։ Եվ ես իրան Օֆելիա Կարպովնա չեմ ասել, իրան Օֆիկ։ Տնավարի։ Հա, իհարկե, որտեղ քուրս է եղել։ Այդպես ինձ քուր է եղել Ռայան։ Այո։ Ռայսա Մկրտչյանը, ես իրան Ռայա եմ ասել, Օֆիկին Օֆիկ եմ ասել, Հովիկին Հովիկ եմ ասել։ Իմիջայլոց Մերան Գուլյանն է ինձ ասել, բացի Սոլոմոն Գաբրելիչից, եւ ուրեմն
կոնցերտմայստերից Արտեմ Մակարիչից ինձ չեմ ասում բնականաբար մնացած ոչ մեկի հայրանունով չկոչես նրանք բոլորը քո ընկերներն են կապ չունի տարիքը քո աշխատանքային ընկերներն են ուրեմն դիմիր նրանց անունով դա ավելի հարազատություն կստեղծի ձեր միջև եւ հա եւ ես Արամ Արտեմիչից շատ ուրախ եմ որովհետեւ նա ինձ ներկայացրեց իմ ընկերներին հավասարի իրավունքով ոչ թե երիտասարդ երկիչ է եկել այ երկելու այլ հավասարի իրավունքով եւ դա շատ շուտ առաջի երկրորդ երրորդ համերգից հետո համոզվեցին որ Արամ Արտեմիչը ճիշտ է վարվել այո իսկապես հավասարի իրավունքով որտեղ նույն գործն էին կատարում եւ նույն խաչին էին գամված տեսեք ինչ հետաքրքիր է գրեթե ոչինչ չի փոխվել թե դուք թե Օֆելիա Կարպովնան մինչև օրս համարվում եք հայկական երկարվեստը ներկայացնող մատուցողը ամբողջ աշխարհում այսինքն հայկական երկարվեստը մեծ հաշվով առանց որևիցե ինչ-որ ամպագորգոր խոսքերի վստահաբար կարող եմ ասել որ ձեր ուսերին է դրված բա մի ամբողջ կյանք ենք մենք ապրել եւ մեզ նվիրաբերել կարելի ասել հայ երկի զարգացմանը հայ երկի հնչողությանը հայ երկի անարատությանը հայ երկի ղողանջին մենք մի ամբողջ կյանք ոչ առողջություն ենք խնայել ոչ կյանք ոչ ժամանակ մեզ համար ոչինչ չի եղել թե այստեղ թե արտասահմանում կարևոր չի եղել ձայնագրություն նկարահանում դահլիճում ելույթ ամենտեղ նույն պատասխանատվությամբ դու պատրաստ ես եղել ելույթի որովհետև դու երկում ես քո հանդիսատեսի համար դու երկում ես արվեստի համար իսկ արվեստը չի ճանաչում շահ իր շահն է գիտակցում արվեստը իր շահը իր լինելության շահն է գիտակցում արվեստը ոչ դու դու էլ պետք է այնքան խելացի լինես որ հասկանաս որ դու մեկն ես որը պարտավորություն ունի ամբողջ կյանքում այդպես շարունակի իր աշխատանքը որովհետև դրանով է պայմանավորված սերնդափոխության բնական սերնդափոխությունը բնական ոչ թե բան դելավ հիմի դու սարի հիմի սայա ոչ հացի հերթ չի մի հարցել դժվար չէր բարի բունի մաստով երկու կես լինել ընտանիք եւ արվեստ հա ես միշտ կարողացել եք համատեղել ես միշտ զատել եմ ընտանիքը աշխատանքից եւ շատ ուրախ եմ որ մեր այս հաստատությունը ռադիոն կոչվում է ռադիո տուն այնպես որ սա էլ է իմ տունը իմ բնակարանն էլ է իմ տունը Այնտեղ իմ կինն է, իմ զավակները, իմ թոռները, իհարկե շատ թանկ է ինձ համար, բայց ռադիոն էլ է ինձ համար թանկ։ Այստեղ իմ 900-ից ավելի ձայնագրություններն են, որ պահված են ոսկե ֆոնդում, այստեղ իմ ընտանիքն է, այստեղ այն անսամբլն է, որտեղ ես ծնվել եմ իբրև երգիչ եւ արդեն երևի թե 30 տարի ղեկավարում եմ այդ անսամբլը, բայց դա պարտականություն չէ։ Դա պարտադրանք է։ Դա կյանք է։ Ամբողջ կյանք։ Այո, կյանքի պարտադրանքն է։ Հետաքրքիր է, չէ՞, որ սկզբից ընդունվել եք որպես մենակատար, հետո արդեն որպես ղեկավար տարիներ անց։ Բայց մի մեծ բայց կա։ Ես երբ որ ինքս պետք է երկեմ, ես փորձասենյակ չեմ մտնում, այսպես։ Ղեկավարին, այն երբեք ես այդ ձևերը չեմ ունեցել։ Չունեմ, չեմ էլ ունենա, որովհետև դա իմ բնավորությունը չի։ Իմ բնավորությունը պարզ, ամեն ինչ տեսնել, շատ շուտ յուրացնել եւ շուտ կանխել։ Պարզ է, չէ՞, ինչ եմ ուզում ասել։ Ես երբեք, բայց շուտ հասկանալ, թե ինչպիսին պետք է լինի հնչողությունը ստեղծագործության։ Որպես ուսուցիչ խիստ եք։
İharke. Բայց այնքան խիստ, որ ինձ հետ աշխատելը շատ հեշտ է. Այսինքն ուսանող լինելը շատ հեշտ է, որովհետև ես օգնել եմ. Կան սաներ, որոնցով չեմ հանդուրժել, որ չեն սովորել. Իսկ սաներից ում հաջողություններով եք ուրախանում եւ կարող եք ասել, որ պարծենում եք իրենց։ Ահա, բան չես պարծենա, երբ Արման Հովանեսյանի նման շրջանավարտ ունես։ Աննման երկիչ։ Չես պարծենա, որ Հովանես Շահբազյան կա։ Չես պարծենա, որ Ասոլելայի ուսանող է եղել։ Բայց ինձ համար մի քանի անուն են։ Մի հատ Շավարշ ունեի Հովանեսյանն, այլ Մոսկվայում է։ Շատ-շատ էր նենավարտել ինձ մոտ։ Երևի իմ մանկավարժական պրակտիկայում, եթե քոլեջը եւ կոնսերվատորիան գումարենք, 200-ից ավել շրջանավարտ եմ ունեցել ես, քիչ չի, ահագին է, շատ է, բայց ասեմ, նրանց մեջ շատերը սովորել են ուղղակի բանը, ես միշտ ասել եմ, այ դուք ասես, որ ես ներկա եմ եղել Ռուբեն Մաթևոսյանի դասին, դե որ կարով է հասկացել, չգիտեմ, բայց դու իմ ուսանողը չես կարող լինել, որովհետև լավ չես։ Բայց էլի չեք նեղացրել, ինչն է հետաքրքիր, չէ՞, հումորի եք տվել եւ անցել է։ Ախր իմ զավակներն, հոգեզավակ են, ես ոնց կարող եմ բան։ Չեմ վիրավորել երբեք անձը, դա իմ բնավորությունը չի, բայց խիստ եմ եղել, պահանջել եմ, որ սովորեն, եթե չեն սովորել, օրինակ ես վերջի անգամ, որ հրաժեշտ տվեցի մանկավարժությանը հենց դրա համար, որ իր գլուխ են ջարդում ընդունվելու համար, ընդունվելուց հետո չեն սովորում, էի, ես չեմ կարող հանդուրժել չսովորող ուսանողը, գալիս է, ինչ անի։ Տեղ ես հետո, գիտես, քննության ժամանակ, երբ գալիս են քննության, այդ սխալ հասկացողության է, որ հասկացողություն է, որ ասում են, ուսանողը ստացավ այս ինչ գնահատականը, ոչ, ուսանողը չստացավ, ուսուցիչը ստացավ այդ գնահատականը, ուրեմն նա չի կարողացել։ Իսկ ես ինչու իմ անունը ոչնչացնեմ, ոչինչի համար, չեմ անի։ Դրա համար էլ ես որոշեցի, որ հրաժեշտ տամ մանկավարժական գործունեության, մանավանդ որ ռադիոյում իմ աշխատանքը շատ ծանր է։ Բոլոր ճանապարհները տանում են դեպի Գարիկի մոտ։ Հարմարավետ հանգիստ նախատեսված մինչև 20 հոգու համար։ Դրախտային միջավայր լճի ափին, բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, հարմարավետ ննջասենյակներ, ընդարձակ հյուրասենյակներ եւ խաղային գոտի հատուկ երեխաների համար։ Ստուգեք առաջիկա հասանելի օրերը, այցելելով 3w.garikimot.com, ամրագրեք տեղերը նախապես 5 աստղանի առանձնատ տներից որևից է մեկում, Գարիկի մոտ։ Պարոն Մաթևոսյան ջան, անցնենք առաջ, խնդրեմ այդ հարցը, ահա։ Ես հաջողակ եմ։ Սա կարելի ասել գլխավոր հարցերից մեկն է, որպեսզի մեր երիտասարդները, նրանք ովքեր նայում են այս հաղորդումը, իրենց համար բացահայտեն հաջողության գրավականը։ Որն է ըստ ձեզ հաջողության գրավականը եւ ինչ խորհուրդ կտաք նրանց եւ արդյոք ձեզ համարում եք հաջողակ։ Հա։ Ես կասեի, որ ես հարցը սխալ է ձևակերպված։ Ինչու համար։ Ուղեք։ Որտեւ ես չեմ կարող ինձ ասել ես հաջողակ եմ։ Ես հաջողակ մարդ չեմ։ Ոչ էլ անհաջողակ։ Բայց մարդը կարող է հաջողության հասնել ցանկացած ժամանակ, եթե ցանկանում է։ Ուրեմն դրա համար հարկավոր է աշխատանք, եթե երկիչ է, անպայման ունենա կրթություն, երաժշտական կրթություն եւ երգչական կրթություն, որպեսզի հասկանա ինչպես չի կարելի երգել եւ ինչպես պետք է երգել, որը շատ կարեւոր հարց է, որ անպայման տիրապետի երգչական գոնե առաջին 3 դրույթներին ձայնի բարձր դիրքավորում, ձայնի հավասար արտաբերում եւ հատկապես երգչական շնչառություն, այսինքն կրծքավորվային շնչառություն, որ տիրապետի, իսկ այդ շնչառությունը տիրապետում են կատարելապես օպերայի երգիչները, պրոֆեսիոնալ երգիչները, ովքեր անցել են դասընթաց, տիրապետում են
որքան կարողեցի ծաղելի լինի ծանրամարտիկները, որովհետև այդ որ այդքան կիլոգրամները բարձրացնում են, այդ մկանների ուժը չի, դիաֆրագմայ, այսինքն ստոցանու ուժն է, դրա համար ձգում են գոտին, լայն գոտին, որպեսզի կարողանան այդ շնչառությամբ բարձրացնեն, այդ նրանք են կատարելապես տիրապետում, տիրապետում են յոգերը եւ տիրապետում են շնչառական գործիքների երաժիշտները, եթե որտեղ թոքերով այսպես չեն կարող աշխատել, հնարավոր չի, կիսա բեր կլնել, կմնա տեղում, դրա համար պետք է սովորեն ճիշտ շնչառությունը, որպեսզի կարողանան, եւ իհարկե բնականաբար առաջին հերթին երգիչները, այդ երեք դրույթներին եթե սովորեն, իսկ բավական են դժվար դասընթացը, ուշ են հասկանում, հետո հասկանալուց հետո ամբողջ կյանքում դա մնում է նրանց նվեր, կարելի ասել կյանքի նվեր, որովհետև նույնիսկ շնչառությամբ եթե ճնշումը բարձր է 160 եւ ավելին, երեք շնչառական վարժություն անելուց, ընդամենը 3 անգամ շնչելուց, պահելուց մի փոքր մի քանի վարկյան հետ բաց թողելուց, այսինքն արտաշնչելուց, նորից շնչելուց, ճնշումը տիճնում է 110-75. Եթե տիրապետում ես դու այդ շնչառության, եթե չէ, դեղերը կոգնեն քեզ։ Իսկ ձեր կյանքի ամենաերջանիկ պահը հիշում եք, որը մինչև հիմա տպավորված է։ Երջանիկ պահը, ուրեմն երջանիկ պահը մշուշոտ էր, երբ առաջին անգամ ես ելույթ ունեցա հեռուստատեսությամբ, եւ տուն եկա, բնականաբար մեր անգոլյան դիրիժորը, տուն եկա, ես ասում էի, որ ես ստուդիան տեսա, մամա, Նարայն էլ տեսա, Շլեպչան, ես տեսա շատ-շատերին, հետո Արամ Արտեմիչ ինձ հանգարեցին, շնորհավորեցին, գիտես, ով Ջանիբեկյանը, Ավետ Ավետիսյանը, հասկանում ես, ասում եմ, բայց քեզ, ասում, չէ, ինձ չէ, Արամ Արտեմիչին, նոր անուն հայտնաբերելու համար, իսկ ես մինչև լուս քնած չէի կարողանում քնել, եւ միայն որովհետեւ ես չէի հասցրել խոնարհվել, անընդհատ խոնարհվում էի, ու մարդ չգիտեմ, միլիոնավոր հեռուստադիտողների երևի, դա իմ կյանքի հետաքրքիր օրն էր, երջանիկ է, երբ մեր տանը, իմ ընտանիքում ծնվեց երկրորդ տղաս, որ ես վերջապես գիտակցեցի, թե ես ինչ չեմ ունեցել, հայր, եւ ես եղա հրաշալի հայր, այն ինչ որ ես ժամանակին չեմ զգացել, շռայլորեն պարգևեցի իմ զավակներին, երջանկացա, երբ ծնվեց աղջիկ, երբ վաստակավոր, նույնիսկ երբ վաստակավորի կոչում տվեցին, որ 25 տարեկան էի, այդքան էլ չկայի երևի, ես առանձնապես երկինք չթռա բոլորովին, նույն էլ ժողովրդական արտիստի 78 թվականի, չէ՞, ՀՀՀ ժողովրդական արտիստ, օրինաչափ էլ չհամարեցի, որ դեպի բայհար կպտիտային, այդ ձևի չեմ եղել ես, ես ամբողջ կյանքում շատ շնորհակալ մարդ եմ եղել եւ շատ համեստ, այդքան պահանջավոր եւ այդքան համեստ, հա, տվեցին կոչումները, ես շատ շուտ վայելեցի այդ կոչումները, շատ բարձր կոչումները, շատ նույնիսկ քանշանները, ամեն ինչ, ես ոչինչից պակաս չեմ եղել, ինձ միշտ ճիշտ ժամանակին են նկատել եւ շնորհքը, եւ ժամանակին գնահատել, պետականություն է փոխվել, կառավարություն է փոխվել, երկիրն է ձևափոխվել, բայց բոլոր ժամանակներում բոլորն էլ նկատել են եւ բոլորն էլ բարի աչքով են նայել, կարեմ այսպես ասեմ, ես չեմ ուզում զատել, որովհետեւ դա իմ կյանքն է, եւ չեմ ուզում ոչ բողոք ներկայացնել եւ ոչ թե
չգիտեմ, ես շատ շնորհակալ եմ այն բոլոր մարդկանց, ովքեր ժամանակին նկատեցին եւ ինձ շնորհեցին կոչումներ, քանշաններ, երևի թե արժանի է այդ ամենի, չգիտեմ, համենայն դեպս ես կատարել եմ այն, ինչ չի արել, չեն արել շատ շատերը. Ինչի համար ուզում մանրամասել, մենք ենք շնորհակալ ձեզ, ես չեմ ուզում մանրամասնել, որովհետև այնքան ես հուզմունք, խոնավ աչքեր եմ նկատել Սփյուռքում, եղել եմ աշխարհի բոլոր ծագերում, երկել եմ բոլորի համար, չեմ խնայել իմ կյանքը, իմ առողջությունը, նույնիսկ երբ տագնապային էր իմ առողջությունը, եւ համենայն դեպս բժիշկները կարողացան ինձ ոչ թե կյանք պարգևել, այլ պարզապես նորից ուղարկել բեմ, որովհետև ես չեմ մոռանա հրայրին Հովակիմյան, երբ իմ սիրտը պետք է օպերացիա անային, հանկարծ մի գիշեր Աստված ինձ փորձություն ուղարկեց, եւ պետք էր, չգիտեմ, իմ դիմաց գնությունը, իմ ուժը փորձելու համար, թե ինչ, չգիտեմ, համենայն դեպս սրտի տակնապ ուղարկեց ինձ ինֆարկտ, որ մի գիշերվա մեջ ես կարող էի ընդհանրապես չվերադառնալ, բայց շնորհիվ հրաշք բժշկի, որ ստենդավորեց ինձ, հասկան մեզ, ես կարողացա վերադառնալ կյանք, վերադարձա եւ Միքայել Ադամյան, Միքայել Ադամյան ինքն էր բժիշկը, ինքը այդ ստենդավորեց, իր ստենդավորման փարատվեց, ես նորից հետ եկա, տեսա շատ հետաքրքիր պատկերներ, որովհետեւ մինչ այդ ես 20 հատ կլինիկական մահ ունեցա մեկ ժամում, եւ կարող էի ընդհանրապես չլինել, բայց Աստված կողքիս էր, նույնիսկ մորս տեսա, մայրս ոչինչ, հորս, որ կյանքում չեմ տեսե, առաջին անգամ տեսա, տեսա եկել էին իմ մոտ, բայց մայրս պարտադրեց վերադառնալ եւ ասեց, որ ապահով ձեռքերում ես, ես վերադարձա, հետո ինձ տեղափոխեցին Նորքի սրտաբանական հիվանդանոց, որտեղ պետք է հրայրը Հովակիմյան օպերացիան աներ, այսինքն վիրահատական միջամտությամբ փարատեր եւ երկարացներ իմ կյանքը, ինքը արդեն գործը ավարտել էր եւ Ամերիկայում էր, որովհետեւ ինքը Յուտայի նահանգում էլ ունեի կլինիկա, այնտեղ էր, Ամերիկայում էր, նորից հետ կանչեցին, որ իմացավ ես եմ եկա, ես շատ խնդրեցի իմ բժշկուհուն, որպեսզի Սալբի էր անունը, Մխիթարյան Սալբի, ասի շատ եմ խնդրում, երբ գա դոկտորը, անպայման թող ինձ տեսնի, ես ուզում եմ իրեն տեսնել, իր հետ ուզում եմ խոսել, եկավ, ես իրան ասացի, ես մի հատ թոռ էի տեսել Ռուբենիս առաջնեկին, տղայիս առաջնեկին, Միքայելիս տղային, ընդամենը 6 ամսական էր, իսկ թվում էր, թե ես արդեն թոռ ունեմ, տեսել եմ, կյանքը վայելել եմ, դա ի՞նչ է, քիչ է, ասի բժիշկ, ասի խնդրում եմ, ինձ շատ բան չեմ խնդրում, 2 տարվա կյանք պարգևեք, եթե կարելի է, ուշադիր լսեց, ասեց, սիրելի Ռուբեն,
71 թվին, երբ դուք եկաք Հալեբ կոմպոզիտորների հետ, ես ընդամենը նոր էի ավարտել դպրոցը, իմացա, որ այդ օրը պետք է իմ կուրքը բեմում ելույթ ունենա, իմ կուրքը դուք էիք, ես եկա համերգին, և երբ դուք բեմում երևացիք, սկսեցիք երգել, ես սավառնում էի երկնքում, հետո հասկացա, որ ախր իմ կուրքը երկնքում չի, ներքևն է, բեմի վրա, իջա ներքև և դարձա քո հանդիսատեսը. Հիմա իմ պարտքն է քեզ վերադարձնել ժողովրդին, իսկ քո պարտքն է երգել ամբողջ կյանքում, ինչը և սրբությամբ կատարում եմ. Եվ անցել է 14 տարի, ես ոչ ճշում ունեմ, ոչ ես, ոչ են հրաշալի վիճակում եմ, քանի անգամ արդեն մի 5-6 անգամ Ամերիկա եմ թռել, եկել, բոլորովին պետք չի, ասեմ, որ դրանից հետո ես ունեցա արդեն 5 թոռ ունեմ, մեծ Ռուբենս արդեն 14 տարեկան է, ոչ թե 6 ամսական, որից թվում էր շատ բան էի տեսել. Անուշս գիտես, Անուշին, աղջիկս ամուսնացավ, երկու զավակել ինքը ունի, բոլոր երեխաներին էլ պաշտում եմ, չեմ ասում իմ ընտանիքը, ես առանց իրանց ապրել չեմ կարող, և այդ սերը, այդ նվիրումը, այդ պարտականությունը ռադիոյում, որ ես ունեմ, այս 14 տարիներին, և կարծում եմ դեռ շարունակելի, պետք է լինի, որովհետև շատ կայտառեմ. Բոլորովին տպավորություն չեմ ստեղծում հիվանդոտ մարդու, չէ, բոլորովին, օրեր, անցավ գնաց, բայց դա փորձություն էր, որ ուղարկեց Աստվածին, որ ես գիտակցեմ, որ կյանքը ավելի շատ սիրեմ, ոչ թե Աստվածավախ լինեմ, չէ, որ ավելի շատ կապված լինեմ իմ ընտանիքի հետ, իմ գործի հետ, իմ ընկերների հետ, ես միայն մի բան փոխվեց իմ գաղափարներում, իմ հասկացողությամբ այն շրջապատը, որ ինձ համար գոյություն ուներ, շատ նեղացավ, նույնիսկ ազգակիցներ, բարեկամներ, հա, փոքրացավ, դարձավ բան, հիմա ընտրյալներն են միայն իմ շրջապատում բացառապես. Եվ նոր անուններ, որ ձերկ բերեցի ես, այդ նոր անունների մեջ են նաև այդ բժիշկները, այն բարեկամները, որ ժամանակին այդքան էլ մտերիմ չեմ եղե, չեմ հասկացել, որ նրանք իսկապես կատարելություն են, ինչպես կարելի էր չնկատել այդքան, իսկ ես շատ շուտ եմ նկատում ախար, այդ ոնց հա աչկիցս վրիպել չգիտեմ, կամ ինչպես չեմ հասկացել, որ կարիք չկար X-ին, այդքան մոտիկ թողել կես, կամ Y-ին, որ քո տունը լինեն, քո բարեկամը լինեն, չէ, չեմ իմացել, բայց ասեմ, որ ընկերներիս առումով, հատկապես դրսում ապրող ընկերների, փոփոխություն չի եղել, ինչպես կային, այդպես մնում են, բոլորը ինձ համար նշանակալից են և գնահատելի, ես բոլորին շատ բարձր եմ գնատում, այդ թվում նաև քեզ, որովհետև երկար տարիներ ռադիոյում ես աշխատը և միասին ենք եղել, բարև տեսություն ենք ասե իրար, էլ չեմ ասում հաղորդում ես ինձ համար պատրաստել, վարել, որ ես ունեմ տանը ձայնագրությունը, իմ մոտ ամեն ինչ պահվում է, ահիմա ես հաղորդման տեսագրությունն էլ կարծում եմ ես կունենամ, որովհետև իմ անձնական արխիվը ես շատ եմ կարևորում, պետությունը թող պահի, բայց ես էլ պետք է պահեմ, ապայման, որովհետև ոչ թե իմ թորների, զավակների համար չէ, ինձ համար, որովհետև թե իմ կյանքն է, իմ ապրած կյանքը, այսինքն կյանքի վկայությունն է, որ ես կամ եղել եմ ու դեռ պետք է լինեմ. Շնորհակալություն անչափ, այս չափ անկեղծանալու համար,
Երևի սրանց էլ չպատասխանենք, հա։ Ունենք։ Հանգիստալի արժեք դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ 3, 5 եւ 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչև 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մաղալներ։ Մոտակայքում լավագույն աուտլետներ եւ կազինոներ։ Դրախտային միջավայր լճիապին, նավով զբոսնելու հնարավորությամբ, ընտանիքների, ընկերների եւ զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707-777-71 կամ այցելեք garikimot.com Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Գարիկի մոտ։ Ահա։ Ժողից մինչև էստրադա։ Քանի տարի եք բեմում։ Հա, շատ հետաքրքիր է։ Ես, գիտես, ես միշտ գիտակցել եմ։ Այդ Տամարա Կաստանցին եմ նան, իմ պրոֆեսորը ձայնամարզության, կոնսերվատորիայի, նա միշտ ասում էր, ուսանողը երրորդ կուրսից արդեն պետք է կարողանա կողմնորոշվի ժանրերի մեջ և բազմաժանր լինի, կարողանա ամեն տեղ էլ լինի։ Եվ ես երգեցի թե արիա, թե ժողովրդական երգ, թե գուսանական երգ, թե կոմպոզիտորական երգ, թե էստրադային, բայց նաև էստրադային երգ, եւ այո, ինձ կարող են նվագակցել եւ դուդուկահարները եւ անսամբլը եւ էստրադային նվագախումբը եւ սիմֆոնիկ նվագախումբը եւ դաշնամուրը եւ բոլորը, ինչը եւ եղել է իմ կյանքում։ Ես շատ երջանիկ արվեստագետ եմ եւ ես տարբերություն չեմ տեսնում էստրադա ման։ Ես երգել եմ Ռոբերտ Ամիրխանյան, երգել եմ Հեքիմյան, երգել եմ Բաբաջանյան, Առնո Բաբաջանյան, անուններ, որոնք առանց որոնք, որի երգել եմ, չես կարող պատկերացնել ժամանակակից այդ երաժշտությունը, ժամանակի երաժշտությունը։ Իդեպ ասեմ, որ երբ Միացյալ Նահանգներում էինք եւ հատկապես Ֆրանսիայում, էստրադա բառը չէին ընդունում եւ երբեք ազդագրերում չի գրվել էստրադա, որտեղ էստրադա նշանակում է բաց տարածքում բեմահարթակ։ Էստրադա դա է նշանակում, այգիների բան։ Թե ինչի դա դարավ ոչ, ես չեմ հասկանում, ով հնարեց այդ բառը։ Խորթ ժամանակաշրջանից։ Ռուսաստանից եկավ, երևի բառ չունեին, այդ օգտագործեցին, չգիտեմ։ Ամենայն դեպս էստրադան անընդունելի երև բառ է, բոլորովին այլ միտք։ Նշանակում է բաց տա, այսպեսի մի բանա, կիսապակ, կիսաբաց, լրիվ բաց, ժողովուրդը անձրևի տակ կարողանա ստի, պատեր չունեցող, տանեկ չունեցող տարած, երևի բառը գեղեցիկ է, հավանել էին, էստրադա։ Բայց այդ էստրադային արվեստ չկա, դրա համար հատուկ արվեստ չի ստեղծվում, բայց կա թեթև երաժշտություն եւ կա ժամանակակից երաժշտություն եւ կա կոմպոզիտորական միտք։ Այ կոմպոզիտորական միտքը, որը գրում է երգեր, այսօր ընկալում են իբրև, հասկանում են իբրև էստրադայի երգ։ Ինչ էստրադայի երգ, գրել է Մելիք Մավիսակալյանը, գրել է Առնո Բաբաջանյանը, Հեքիմյանը, եւ այսպես անուններ, Շաքարյան, ման, Մավիսակալյան, բոլորի անունը կարելի է տալ, որտեղ բոլորն էլ գրել են այդ ժանրի համար երգեր, եւ այդ երգերը քիչ չեն, շատ են, եւ հատուկ նվագախմբեր կան։ Հետո ուրեմն ջազային նվագախմբեր, որին ասել էստրադի արկեստր, ինչ էստրադային, ջազային նվագախմբա կամ սիմֆոնիկ նվագախմբա, շատ նորմալ երևույթ է, միշտ էլ եղել է։ Բայց կոմպոզիտորները երևի թե ամենաբարդ գործերն են, չէ՞, դուք երգել։ Օրինակ Բաբաջանյանի Արեգակին պետք է հերվիցնել, Չքնախ երազ, Հեքիմյանի Բարի Արագիլ, դա ինքն լավ մեծ դիապազոն ունենալու իհարկե պայմանավորված։ Արտեմի Այվազյանի Հայաստան, ընդհանրապես ես երգեր եմ երգել, Ալոշա Աջեմյանի երգերը,
Ալեքսանդր Աջեմյանի փառը եղել էր, Խաչատուր Ավետիսյանն էլ է գրել, նաև էստրադային, հիմա ասենք էստրադային, որովհետև չի մեկ ժողովուրդ այդպես անցալում, էստրադային երգեր է գրել իհարկե, եւ Խաչիկ Ավետիսյան բոլորն են գրել։ Իսկ երգերը դուք եք ընտրել, թե ձեզ են բերել, ասել ձեզ համար երգ են գրել։ Չէ, ինձ են տվել իմ կատարման համար։ Շատ շատերը գրել են իմ կատարման համար, շատ շատերը խնդրել են, որ ես երգեմ անպայման, ես ինձ չեմ փշրել, որ անպայման ես երգեմ, չէ։ Հայկական երգարվեստի շատ գործերի առաջին կատարողն եք, չէ՞ դուք։ Այո, շատ շատ երգերի, հենց ճիշտ է ձևաչափը տվել եք դուք, որ այսօր երիտասարդները հավասարվում են, փորձում են հավասարվել ձեզ։ Ինձ հետ աշխատելն է հեշտ եղել։ Պատճառը երևի դա չէ, համենայն դեպս ես ոչինչ չեմ խնայել, որպեսզի ստեղծագործությունը հնչի ավելին, քան հեղինակն է ցանկանում։ Հա, ես չեմ ուզում ավելի բարդացնեմ կամ բան սլակը դեպի ինձ ուղղել։ Իսկ այսօր չէ, ծիծաղելի կլինի, բայց մի երկու դեպք ուզեմ հիշեցնել։ Խնդրեմ։ Օրինակ Մոսկվայից զանգահարեց ինձ Լյուբով Լազրևան, իսկ նա հանրապետության ժողովրդական արտիստ էր, որտեղ օպերայի կալրատուրաներից մեկն էր, փայլուն երգչուհի էր, Արտեմի Այվազյանի կինն էր, ռուսախոս։ Լյուբան զանգահարեց, Լյուբով Լազրևան, ես Լյուբայի ասում, զանգահարեց ինձ, ասեց, Ռուբիկ, դարագոյ, դե ես ռուսերեն չեմ ասի, որ կարիք չկա, հաղորդում է հայերենա, խնդրում եմ, Արտեմի Սերգեյիչ, շատ շատ էր սիրում քեզ, ասի գիտեմ, իմ բոլոր համերգներին, շատ համերգներին ներկա եղա, ասեց, շատ էր ուզում, որ իր Հայաստան երգը դու երգես, այդպես էլ չկարողացավ քեզ հետ կապվի և քեզ ասի, որ դու երգես, ինչ կլնի, դիսկի համար ձայնագրում են, շատ եմ ուզում, որ դու երգես, կարելի ասի, իհարկե, սիրով, Մելիքին մեկ, Մելիքին ասել ենք, Մելիքին ասել ա, Ռուբիկին ասեք, ես կանեմ ամեն ինչ, ես ասեցի սիրով, ու ասես շնորակալություն, ադբայտվեցի հեռախոսը, ադյատեցի, ու Մելիքին զանգահարեցի, ասեց, Մելիք սենց բան ասեց, հա, երկորից հետո գնում ենք Թիֆլիս, ընդեղ պիտի ձայնագրենք, ասի բա, ասեց, ձայնագրությունը կլսես, արդեն քեզ պատ կլի, երգը նոտաները կտամ քեզ կնայես, ընդեկը երգես, նոտաները նայեցի, տեսան, դե դժվար ոչ մի բան չկա, ես դժվարություն չեմ տեսնում, ասենք շատ շուտ կարողագրվի, գնացինք մեկ, երկու վարիանտ ձայնագրվեց, վերջացվեց, ու մեկ էլ ինքը իր դժգոհությունը հայտնեց, Մելիք ասեց, ուֆ ասեց, այս բանից պրծակ արդեն, Արտեմի Սերգեյիչից, բայց Խաչիկ Ավետիսյանի բանը մնում ա, դիսկը մնում ա, մի հոգի, մի երգը պակասա, մինչև չկա, չի երգի այդ բանը, որտեղ ինքը խնդրել է այդ երգը անպայմանը լինի, Խաչիկը, ու այդ երգը կատարող չկա բանն ա, ժորան պետի երգի, չի եկել, քանի անգամ ա դրել ենք ձայնագրություն, հա, չի գալիս ձայնագրության, Թիֆլիս, ինչի համար չգիտեմ, ասեցի, իսկ ինչա, ուրիշը չի կարող, երկի ասեց, ոնց թե ասում ա, ոչ ոք ռիսկ չի անում երկի, ասում են, թե մի տասօր գոնե ժամանակ տվեք, մի ամիս տվեք, սովորենք երկը, ասեցի, իսկ հետ ինչ երկա, հելա տուր ինձ, տվեց, ես ակնոցները տրեցի, այդ նոտան վերցրեցի, ասեցի, կարելի է, որ բանը միացնեք, ես մի հատ ռիթմը տեսնեմ, ինչ կա ձայնագրությունը լսեցի, ասեցի, մի հատ էլ տվեք, ես կերգեմ, փորձեմ, տենամ ես կարող եմ, թե չէ, ու ես փորձի համար, բայց երբ որ ես երգում եմ, այն ժամանակ, ոչ թե ուղղակի մի կերպ կարդալով եմ երգում, ես արդեն բոլոր նյուանսներով, լրիվ վերջնական հնչողության հասցնելու նման, ես պետք է երգեմ, որպեսզի հասկանամ, դա իմ երգն է, թե ոչ, հասկանում ես, ամեն ինչ պետք է անեմ էմոցիան, բան, ամեն ինչ, վերցրեցի, երգեցի, բան, ձայնա, ինչ լավա չեր ունես դու, արդեն երգը հասկացար, որ նա, ընթերցեցի երգը, ես
փորձի համար։ Մեկ էլ հնչյունային ռեժիսորն ասեց, «Спасибо большое за писа»։ Շնորհակալություն ձայնագրվեց։ Ոնց ասեցի, ինչ ձայնագրեցիք, մի հատ տվեք կարգին երգեմ, ասեց, «Չէ, ատլիշկն ու գերազանց է երգե»։ Հետո ձայնագրությունը տվեցին, իսկապես շատ լավ է երգե։ Այդպես ձայնագրությունը մնաց և հիմա ֆոնդումա, և դիսկի վրա։ Հրաշալի։ Իսկ խորագիրը որ խորագրով լույս տեսավ։ Ուրեմն դիսկ էր, Խաչիկ Ավետիսյանի դիսկներ։ Այդ ժամանակ ուրեմն մելոդիա ֆիրման ցանկանում էր Կովկասում ունենալ իր բանը, ոնց ասեմ, ներկայացությունը, ձայնագրման ստուդիան։ Եվ նրանք նախ ընտրել էին Երևանը։ Եվ Երևանում քանաքերում կառուցեցին ստուդիա։ Բավական ծախսերացին։ Հետո ինչ-ինչ պատճառներով հրաժարվեցին, ասեցին, մեզ պետք չի։ Դե որ պետք չի, պետք չի, այդ նրանք էլ վերցրեցին տարան Թիֆլիս։ Թե չէ մելոդիա ֆիրմայի ստուդիան կլներ Երևանում, իսկ դա կլներ Եվրոպայի լավագույն ստուդիաներից մեկը, բնականաբար։ Մոսկվան հենց նենց բան չէր դա, իսկ դա անում էր մի խոսքով շատ-շատ բաների համար, որովհետև մենք շատ բարի ենք եղել իրենց նկատմամբ, և ընդհանրապես միշտ տարբեր ենք եղել տեխնիկայով։ Եվ ուրեմն այդ ստուդիան մնաց Թիֆլիսին։ Հիմա մենք շահեցինք, թե կորցրեցինք, իհարկե կորցրեցինք։ Ցավոք։ Ափսոս։ Հա, դրա համար ասում, հայի վերջի խելքը իմ էրն էր։ Հաջորդ հարցը։ Ասեկոսներ։ Վայ, ինքան ասեկոսներ կան։ Ես մի բան, որ երբեք ականս չեմ տնում, և երբեք լուրջ չեմ համարում, և երբեք քննարկման թեմա չեմ դարձնում, դա ասեկոսներ են։ Դրանք ստեղծված են պարապ մարդկանց համար, ճիշտ է, Խաչատուր Աբովյանը գրել էր պարապ վախտի խաղալիք, հիմի կարելի ասել պարապ վախտի խոսակցություն, չէ, այդ հարցը թողենք։ Չէ, բայց ցանկացած անվանի մարդու շուրջ անպայման կան այդ ձեր ասած պարապ մարդիկ, ովքեր պետք է որ ասում են այդ մարդու արյունը խմի։ Հա, արժի դրա համար ժամանակ փոխել։ Ուրիշ բան եմ ուզում հասկանամ, որ ասեկոսն է, որ ձեր մասին ասել են և ձեզ նեղացրել են։ Չեմ լսել, թե չէ։ Որ վիրավորվել եք, բորբոքվել եք դրանից։ Բոլորովին։ Ումից վիրավորվես, մարդ, որը մտածել չգիտի, մարդ, որը իրեն չի ճանաչում, մարդ, որը ուղորդված է ինչ-որ մեկի կողմից, չէ, նման մարդ չէ։ Այսինքն երբեք ուշադրություն չեք դարձրել։ Հետո չմոռանա, էպիլեպտոիդ մարդիկ են, դրանց հետ չի կարելի։ Կարճ պատասխան, այո։ Կինս հոգեբուժ է, մայրս էլ հոգեբուժական դիսպանսեր մեր աշխատում երկար տարիներ, հիմնադիրների օրերբանից։ Մեծ իմունիտետ ունեք, պես բաների ուշադրություն չդարձնելու։ Անցանք։ Վերջին հարցն եմ, հանգիստ ինձ համար։ Իմ ինձ համար հանգիստը նա է, երբ ամեն ինչ գերազանց է։ Հանգիստը նա է, որ ես հանգիստ եմ քնում։ Չունեմ մտավախություն, չունեմ հոգս, ավելորդ հոգս։ Հանգիստ, ես հանգիստ եմ օրինակ իմ ընտանիքի ապագայով, իմ տղայի, իմ աղջկա առողջությամբ, որ տեսնում եմ։ Հանգիստ եմ նաև կնոջս ինձ հետ հարաբերություններում, այսինքն ամուսնական, չասեմ, ծիծաղելի է, 54 տարի է միասին ենք ապրում, դրա մասին չի խոսքը, այսինքն հանգիստ եմ, որ ընտանիքում կա գիտակիցքին, այդ իմաստով, այո, հանգիստ եմ, որ գիշերներն այստեղ խաղալ են։ Հանգիստ եմ, որ անսամբլը բնականոն ընթացքով առաջ է գնում։
հանգստացա, երբ մերոնք ելույթ ունեցան Մոսկվայում, անսամբլում, վերջապես երկար ընդմիջումից հետո. Գիտես, հիմա Մոսկվան համարում ենք արտասահման. Այո. Այդ իմաստով, այո. Թե չէ, շարունակություն չունի, թե չեն. Որովհետև թե չեն, հետո կարելի է, իսկ ինչու, որովհետև, հա, իհարկե, պարզ է. Ես այդ հարցերի պատասխանները ունենալով հանդերձ, չեմ քննարկում և չեմ դնում, թեմա չեմ դարձնում լուրջ, և չեմ համարում անլուրջ իհարկե, բայց լուրջ չեմ վերաբերվում, որովհետև լուրջ եթե վերաբերվեմ, գուցե և խելագարվեմ։ Իսկ որտեղ եք սիրում հանգստանալ, բնության գրկում եք սիրում հանգստանալ, ընտանիքի հետ, չգիտեմ, հյուրախաղերի ժամանակ… Ես հասկանում եմ, ես ուրիշ տեղ տարա, որպեսի վերադառնա… Բայց ես բերում եմ այստեղ, այո… Սիրում եմ հանգստանալ ընտանիքում, տանը… Տանը… Առաջին հերթին… Իմ ամենամեծ հանգիստը տանը լինելն է, որովհետև դա գալիս է նրանից, որովհետև ես շատ եմ շրջել, տանը քիչ եմ եղել, իսկ հիմա իմ տունը ինձ համար ամեն ինչ է, թանկ է ինձ համար, ես իմ հանգիստն եմ գտնում, բայց իհարկե հանգստանալ պետք է։ Առաջիկայում պլանավորում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներ գալ։ Հա, եթե ես կարոտում եմ, ամենաշատ կարոտում եմ Միացյալ Նահանգներին, դա գաղտնիք չի։ Ինչու, որովհետև բարեկամներ ունեմ, ընկերներ ունեմ հրաշալի, հրաշալի շրջապատ, ես միշտ եմ գալիս, ես անցյալ տարի էլ էի Միացյալ Նահանգներում, եթե ես մի տարի չեմ գնում, հաջորդ տարին անպայման գնում եմ։ Այսքան հաջորդ տարի գալու եք։ Կարող ես տարի կամ, ով այման, չեմ կարա ասեմ, հանգարծ եմ որոշում, որովհետև կնոջս եղբայրը արդեն բավականին տարիքով է, և նրան պետք է անպայման այցի գնալ, ով այմանում, քանի անգամ կարող ենք տեսնել նրան եւս։ Ընկերներս ընտեղ են, բարեկամներս ընտեղ են, հարազատներ շատ կան, և ես կարոտում եմ նրանց, ես չեմ ուզում կարոտի գիտակցություն ապրեմ, բայց հետաքրքիր է, ես գնացել է ինձ համար, կնոջս հետ ոչ թե մանգալու, այլ գնացել էի հարազատներից տեսնելու, իսկապես ապրում էինք բնականաբար, բոլորն էլ հրաշալի հարմարություններ ունեն, բայց ես նախընտրեցի հյուրանոցում մնալ, որովհետև իմ միջոցներով հյուրանոցում մնալ, դա ավելի գերադասելի է, չգիտեմ ով ինչպես կգնահատի և ինչպես հասկացան, բայց բոլորն էլ ճիշտ են հասկանում, որ մեզ համար ինքնուրույնությունը ավելի կարևոր է, կամ կախվածությունը։ Այո։ Եվ իհարկե մեզ այնպես չթողեցին, որ մենք գիշերն էինք միայն հյուրանոցում, երևի գիշերում, մենք, բայց ամենահետաքրքիրը նա էր, որ հեռուստատեսությամբ հրավիրեցին, ասեցի, այ մարդ, ես չեմ եք էստեղ ելույթ ունենալու, եկել եմ հանգստանալու, վերջապես ես ուզում եմ ինձ շատ լավ զգամ, լողավազան կա, լողանամ դրա փոխարեն, ընկերներիս մոտ գնամ, հարազատներիս մոտ գնամ, կինս էլ ուզում է իր եղբոր մոտ գնա, մի խոսքով շփվեմ իմ ընկերների հետ, հա, ինչ հեռուստատեսություն, դուր կամ ելույթների, բնականաբար դա առաջին հերթին, բայց միևնույն է, հաղթեցին։ Դե տեսեք։ Էդ էլ ոչինչ, ինձ քաղաքագլուխը հրավիրեց, բայց հրավիրեց պաշտոնական, ինձ և կնոջս, և դիմավորեցին քաղաքապետարանում, ինձ տվեցին ադրեբան, հատուկ ինձ համար գրված բան, որտեղ շնորհակալություն էին հայտնում միլիոնավոր Սփյուռքում ապրող միլիոնավոր հայերի հետ միասին, նրանց երկար տարիներ, մի խոսքով չ… Ձեր մեծ ավանդի համար հայկական երկարվեստին… Այո, հայ երկարվեստին մատուցած բացառիկ ծառայության համար, տվեցին մեծ քանշան,
գլենդելի, ոչ թե փոքրներից, փոքրներից ունեի մեծը, եւ տվեցին բանը, գլենդե Լոս Անջելեսի բանալին, բանալին դուփի մեջ, բնականաբար, շիսարմոցա, եւ շնորհակալություն հայտնեցի բնականաբար, կարդաց ինքը անգլերեն, հետո թարգմանեցին հայերեն, թե ինչ է գրված, շատ լավ է, հրաշալի էր գրված. Եվ ես հիմա արդեն շրջանակի մեջ, էին առել և այդպես ինձ նվիրեցին, մեր տանը դրվացա։ Ես էլ մեր գործընկերոջ կողմից ուզում եմ ձեզ նվիրել սա, երբ կլինեք արդեն Գարիկի մոտ հրաշք առանձնատներ են, համեցեք ձեր կնոջ հետ, ձեր ընտանիքի անդամների հետ, երբ կլինեք Կալիֆորնիայում, երբ կլինեք Ինդիո քաղաքում։ Որ քաղաքում? Ինդիո, սա մոտավորապես Գլենդելից 2.5 ժամ հեռավորության վրա է։ Հենց ինեք։ Այո, խնդրում եմ, զանգում եք, բոլոր հարցերս ունենք։ Այո, այո, բնության գրկում հրաշք պայմաններ։ Բայ, մերսի, Դավիթ ջան։ Այո։ Շնորհակալ եմ, Անա ջան։ Շնորհակալ եմ այսքան այս չափ անկեղծ լինելու համար, սա կարելի է ասել բացառիկ հարցազրույց էր, որի պատվին ես արժանացա, կարելի ասել։ Շնորհակալ եմ, ասեմ, որ ես շատ պարզամիտ չեմ, բայց պարզ մարդ եմ, բարդություններ չեմ սիրում, բայց կյանքի որոշ դրվարկներ կան, որ ես ոչ մի տեղ չեմ բարձրացայինում, չհասկացա, որ երևի շատ մտերիմ ենք մենք, որտե երկար տարիներ ռադիոյում աշխատել ես, ընկերական համարեցի այդ ամենը, այդպես էլ կա, եւ մոռացա, ոչ թե մոռացա, գիտակցաբար հեռուստադիտողին նաեւ պատմեցի այն, ինչ պարտավոր էի տեղ հասցնել, շնորհակալություն քեզ իմ հրաշք հեռուստադիտող, ցտեսություն։ Վենչ հարգելիներս, զրուցում ենք Ռուբեն Մաթևոսյանի հետ, կհանդիպենք։ Ապրեք, ես ինչ լավ էր, հա, եկեք ձեզ նարգրկեմ։ Շնորհակալ եմ։ Հանգիստալի արժեք, դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ, 3, 5 և 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչև 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մաղալներ, մոտակայքում լավագույն աուտլետներ և կազինոներ։ Դրախտային միջավայր լճիապին, նավով զբոսնելու հնարավորությամբ, ընտանիքների, ընկերների և զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707-777-77-11 կամ այցելեք garikimot.com։ Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Գարիկի մոտ։